Ալո, իշխան մանդատիչ, բարև, երկու հատ նորություն ունեմ, մեկը լավ, մյուսը ավելի լավ, որից սկսեմ? Լավից. Երկու օրից մտնում եմ տունդ բարեփոխեմ, այսինքն ռեմոնտ անեմ էլի. Բա ավելի լավը որն է? Իդեալում նոր օրենք է, ակցիայի օրենք, ամբողջ տեսականին ապարիկ, առաջին 6 ամիսը 0% տոկոսադրույքով, այսինքն տոկոսի տակ չես մնալու, օրինակ սալիկները ամսական սկսած 125 դրամից, լամինատը 130 դրամից, իսկ դռները 840 դրամից. Շատ լավ օրենք է, հենց վաղն էլ միասին կգնանք իդեալ ու այդ օրենքը միաձայն կհասնենք։ Իդեալ համակարգ դեպի կատարելություն։ Մանդատիչ, իսկ հյուրասենյակի հատակը ո՞նց ենք անում, հայտ, լամինատ, թե ասֆալտապատելու ես։